Եվ Մարդուրի ամուկների Եվրոպական դատարանի այսօր կայացրած վճռի մասին մանրամասներ ճշտելու համար ուղիղ կապ ենք հաստատել Ստրասբուրգում գտնվող Եվրոպայի հայդատի հանձնախմբի խոսնակ Պետո Դեմիրճյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Դեմիրճյան։ Դուք հիմա Ստրասբուրգում եք Մարդուրի ամուկների Եվրոպական դատարանում և բնականաբար հետևել եք նաև վճռի հրապարակմանը։ Կխնդրեմ, հիմնական կետերը այնուամենայնիվ վճիրը ոչ օգուտ փերինչեկի է, բայց նաև որոշ կետեր կան, որոնք թերևս արժե որոնց մասին խոսել, խնդրեմ։ Ինչպես ասիք, այո, այսօր առավոտ Եվրոպական պարսակույն դատարանը իր պարսակույն բալադով որոշումը գայացուց, և առաջին հերթին կարելի է ասել, որ արտարածուց դողու պերինչեկը ընդեմ Զվիցերիո իր տադին։ Սակայն, ոս պետք է նշենք, որ առնված որոշում սպիտակ և սև չեր բնականաբար, որովհետև այսօրվան դատարանի որոշումին մեջ պեկանված էր նախորդ առնված որոշումը, որ ուր նշված էր, որ հայկական ցեղասպանությունը կարելի չէ համեմատել հրեական ողջագիզման հետ։ Դատարանը այսօր հոն նշեց, որ նախորդ դատարանի նախորդ այդ մեկ որոշումը իր իրավասություններեն դուրս էր, և պետք չէր այս մեկին ակնարկ ներ նույնիսկ։ Այս մեկը պետք է հոս նշենք, որ Թուրքիան կսպասե, որ նման բան լար, ուր դատարանի մը կողմէ արձանագրվեր, որ հայկական ցեղասպանությունը ճանաչված չէ կամ իրականացած չէ, անոր համար հոս կարելի չէ ասել, որ դողու պերինչեկը հաղթեց հայկական ցեղասպանության իր ժխտման կամ ուրացման գետին մեջ։ Հոս պետք է նաև նշենք, որ դատարանի արդեն առաջին հերթին որոշում այն էր, որ Զվիցերիո օրենքի ոչ ճիշտ գերարգումը ներ, որ տադի դակներ, և ոչ թե հայկական ցեղասպանության լինելությունը կամ ոչ։ Անոր համար պետք է Զվիցերիան հիմա իր օրենքը, եթե գուզե բահբանել, պետք է իր օրենքը ավելի ճշգրիտ ձևով ներկայացնի, որպեսզի ապագային նման քայլերու թեմ հանդիման չգտնվի։ Կարևոր գետմն է նաև, որ դեղ գտած է նաև որոշումին մեջ, այսօր առավոտյան դրված որոշումին մեջ, ուր հայ ժողովրդի գսվի, որ պետք է հայ ժողովուրդը իր արժանապատիվ դեղը ունենա Եվրոպայի մեջ, որ իր արժանապատիվ կյանքը պետք է ապրի Եվրոպայի մեջ, և ոչ ոք պետք է հայ ժողովուրդը անարգե նման ցևերով, ինչպես ըրած էր դողու պերինչեկը Զվիցերիո մեջ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Դեմիրճյան, որ ժամանակ տրամադրեցիք և մանրամասներ ներկայացրեցիք։ Իսկ հեռուստատողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Ստրասբուրգում Մարդուրի ամուկների Եվրոպական դատարանում գտնվող Եվրոպայի հայդատի հանձնախմբի խոսնակ Պետո Դեմիրճյանի հետ։